BRICS-ում ձևավորվում է աշխարհաքաղաքական նոր ճարտարապետություն։ Ինչ կատակներ են անում Փաշինյանն ու Ալիևը Պուտինի ելույթի ժամանակ։ Իշխանություն ընդդիմություն լեզվակրիվ խորհրդարանում, հերթական նստաշրջանն ավարտվեց վեճով։ Անհիմն կասկածներով ակտիվիստները ձերբակալվում ու բերման են ենթարկվում։ Հունիսի 12-ից հետո էլ ռեպրեսիաները շարունակվում են։ Կանգնացնում են մեքենաները, մարդկանց տանում ոստիկանական բաժանմունքներ, ոստիկանությանը ոչ են կանոն դադարեցնել էս գործելա ոչը։ Ահաբեկչության հետևում Թուրքիան քրդական հետք է տեսնում։ Ի պատասխան թուրքական ավիացիան գործի է անցել Սիրիայի ու Իրաքի ուղությամբ։ Չիլերում նաև իսրայելական օդուժը, Լիբանանի հրթիռակոծության հետևանքով զոհեր ու վիրավորներ կան։